Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Սեփասիո տարածքին գտնվող Դրավերդին ապարները պաշտպանության տակ առնված են։ Ուկրաինի խորհրդարանի մեջ քրանցվել է հայերութեմ կատարված ցեղասպանության զոհերու հիշատակը հարկելու որոշման նախագիծ։ Ամերիկա Միացյալ Նահանգները կփորձե բարակտել Իրանի իշխանությունը ու ժողովուրդը Խամենեի, հուժ Կուբայթուն Դամասկոսի գետրոնին։ ՄԱԿ Իդլիբի շուրջը ստեղծված իրավիճակը սարսափաստու է։ Սուրբ Ամենափրկիչ Վանքի Կոմիտաս երգչախումբի ելույթ ունեցավ Թեհրանի Ռուդագի դահլիճեն ներս։ Քիրքերու շնորհանդեսներ, համերգային ձրագիրներ, Հայաստանի մեջ կնշվի Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը։ Արեմտյան Հայաստանի Սեփասյանի անկի Փաքրջը Օղլու փլուրը հրճակվեցավ որպես պետության գոմե պաշտպանված տարածք, իր մեջ ներառված ձզմփաչրային տակ ջուրերու, քարանցավներու և աշխարհի մեջ հազվադեպ հանդիպող դրավերդինային քոյացություններու շնորհիվ։ Ձզմփաչրային տակ ջուրերը թերական կաստեն ռոմատիզմի և մաշկային հիվանդություններու վրա։ Մարզը քրանցվեր է որպես արժեքավոր բնական հանքանյութերու արգելոց, բացի այդ Սեփասիո Սզր շրվեժը, Պալըք լճեր, Մուկ աղբյուրի և Իմրան լճ, Ռամպար լիճն ու Անոր շրջագայքը, ինչպես նաև Հալիսքեդի ագունքը նույնպես առնվեր են պաշտպանության տակ։ Ուկրաինի օքերակոյն նրադային մեջ գրանցվել է հայերութեմ կատարված ցեղասպանության զոհերու հիշատակը հարկելու մասին որոշման նախագիծ։ Ժողովրդի ծառագուսակցությունը ներկայացնող պատգամավոր Թարիա Վոլոդինայի օրենսդրական նախաձեռնությունը հայերութեմ կատարված ցեղասպանության զոհերու հիշատակը հարկելու վերաբերյալ գրանցվել է փետրվար 14-ին։ Ուկրաինո հայերու միության ղեկավար Վիլեն Շադվորյանը կարևորել է պատգամավորի այդ նախաձեռնությունը և քննադատել է մարդասիրության, ճշմարտության և արդարության գաղափարներուն հավատարիմ մլալու դեսանգյունեն։ Վերջին 10 տարվա ընթացքին սա արդեն 4-րդ օրենսդրական նախաձեռնությունն է։ Վերջերս ժողովրդի ծառագուսակցության պատգամավոր Անտոն Բոլեյակովը գրանցել էր հայ ժողովրդի թեմիրակորձված ցեղասպանության ճանաչման վերաբերյալ որոշման նախագիծը։ Միացյալ Նահանգները կփորձե բարակտում մտցնել Իրանի իշխանության ու ժողովրդին միջև։ Առաջին լուրեր.am-ի փոխանցման բասոր մասին հայտարարել է Իսլամական Հանրապետության հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին, այս շաբթվա վերջին գայանալիք խորհրդարանի ընտրություններու նախաշեմին։ Թուք կտեսնեք ամերիկացիներու քարոշչությունը, թե ինչպես անոնք կցանկանան հերացնել իրար մեջ իսլամական համագարքն ու ժողովուրդը։ Անոնք մշտապես այս գործով կսպավին։ Իրանի խորհրդարանի ընտրությունները տեղի կունենան փետրվարի 21-ին։ Սուրյո մայրաքաղաք Դամասկոսի կետրոնին հզոր բայթունը որոդացեր է։ Արաբական երկրի պետական հերուստադեսությունը դեղեկացուցեր է, որ կան վիրավորներու մեկ զոհ, գրված է առաջին լուրեր.am լրատվական գայքին։ Բայթուցիկ սարկը կործարգվեր է Դամասկոսի մեջ մարդադար մեքենաներու կայանի շրջանին, գանդուժածներու մեկ զոհ, գահայտնել Խաբարիա հերուստալիքը։ Սուրյո Հիսուսինը ստեղծված իրավիճակը սարսափաստու է, հայտարարել է ՄԱԿ-ի մարդու իրավունքներու քիձով քերակույն հանձնակատարը, մանրամասնելով, որ այս տարվա 1.5 ամսվա ընթացքին միայն դեղվույն վրա շուրջ 300 խաղաղ բնակիչ զոհված է, քերագշրող մասը կառավարական զորքերու հարձակումներ են։ Անհրաժեշտ է հնարավորին չափով արագ թատրեցնել արյունահեղությունը ու մարդասիրական միջանցք փանալ, վնդեր է հանձնակատար Միշել Պաչելեդը։ Միջտեր Սուրյո նախակաբաշարել Ասադը հարաճ խաղացումը թաթարեցնելու միտք չունի։ Մենք վաղ թե ուշ կմաքրենք Իդլիբը, երեք հայտարարել է անպետական հերուստադեսությամբ։ Սուրյո բանակը շաբաթներ առաջ սկսեր է փուրն հարաճ խաղացում դեպի Իդլիբ, որը Ասադի ընդդիմախոսներու վերահսկողության տակ մնացած վերջին բնակավայրն է։ Հարևան Թուրքիան, որ կպաշտպանի ընդդիմադիրները, փակել է Սուրյո հետ սահմանը, այդ պատճառով 100 հազարավոր մարդիկ հայտնվել են բաշարման մեջ։ Սուրբ Ամենափրկիչ Վանքի Կոմիտաս երգչախումբը դոկտոր Արփի Փապումյանի ղեկավարությամբ մասնակցելով Ֆաջր երաժշտական 35-րդ փառատոնին ելույթ ունեցավ Թեհրանի Ռուդագի դահլիճեն ներս։ Ոչ մրցութային փնույթ կրող ամենամյայիս երաժշտական միջոցառումը տեղի ունեցավ փետրվարի 13-19-ը Թեհրանի տարբեր դահլիճներու մեջ, ուր կատարումներով հանդես եկան երաժշտական խումբեր և անհատ երաժիշտներ, զանազան երգիրներ ու Իրանի տարբեր շրջաններ։ Փառատոնին հանդես եկած երգչախումբերու շարքին էր նոր ջուղայի Սուրբ Ամենափրկիչ Վանքի Կոմիտաս երգչախումբը, որ մասնակցության հրավերը ստացել է հայտ ներկայացված բազմաթիվ խումբերու միջեն։ Հատկանշանական է, որ Կոմիտաս երգչախումբի վերոնշյալ կատարումները արժանացան փառատոնի մասնակից միս խումբերու, ինչպես նաև երաժշտության ոլորտի մասնակիցներու բարձր քննադատքին։ Հայ մեծանուն փանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան 150-ամյակին արթիվ, որ կնշվի փետրվար 19-ին, հետաքրքիր միջոցառումներ պիտի իրականացվին ինչպես անոր ծննդավայր թսեղի մեջ, այնպես էլ Երևանի մեջ։
Արմենպրեսի տղտակիցի հետ զրույցի ժամանակ Թսեղի մեջ Թումանյանի դուն թանգարանի տնօրեն Ռոզա Ղազումյանը ընդգծեց, որ Թումանյանի ծննդյան օրը նաև կնշվի որպես քիրք նվիրելու դոն։ Միջոցառումներու հագեցած ծրագիր պատրաստել է նաև Երևանի Հովհաննես Թումանյանի թանգարանը։ Թանգարանի մեջ Թումանյանի գենացը ավանդական հյուրասիրություն և խաղ մրցույթ տեղի ունենա։ Թանգարանը իր հրադարակած գիրքերը կվաճարի հատուկ քնացուցակով, կներկայացնե ընտանեկան փոստարկղ, գրթական ծրագրի մասնական փանաստեղծություններ ու քունազարդ գիրքի շնորհանդեսները։ Համերգային ծրագրով անտեսկու կա դիեզերկ նվագախումբը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնեն Կոմիդաս ելյելը ստեղծագործությունը։Դեսալովական ողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։